հետևել եմ նախորդ նիստին, այսպես ասած, եւ կարծում եմ, որ շատ կարեւոր է քննարկվող հարցերը, եւ ողջունում եմ նաեւ նախաձեռնողին, պարոն Սարգսյանին։ Ընդհանրապես, այսպես ասեմ, ես դեմ եմ լինում, որ մի հաղորդման շրջանակներում կամ մի գիտաժողովի պանելի շրջանակներում երկու նույն մասնագիտություն ունեցող մարդիկ են, եւ հատկապես երկու թուրքագետ, բայց այս պարագայում ես Արուժանի հետ, այսպես ասած, ընդհանուր թեմայի բաժանում եմ արել, եւ որպեսզի հուսափենք կրկնություններից եւ ապահովենք շարունակականությունը, ուստի ես խոսելու եմ թուրք-ամերիկյան հարաբերությունների մասին, բայց ֆոկուսանալով հայկական գործոնի վրա, թե այդ հարաբերություններում ինչպիսի դեր է այն ունեցել, իսկ ես կարծում եմ, որ դա թեկուզ անուղակի, բայց ունեցել է շատ կարևոր դերակատարում, եւ խոսելու եմ, այսպես ասած, թուրք-ամերիկյան հարաբերությունների իմիջային փոփոխության մասին, ու խոսքը փոխանցելու եմ պարոն Գևամյանին, որ արդեն կշարունակի կոնկրետ այդ քաղաքականության դրսևորումները ավելի մեր օրերում։ Եթե այս ֆորմատին համաձայնեք եւ ինձ ինչքան ժամանակ եք տալիս, չէ, դասախոսը ավտոմատ 80 րոպե կարողանում է խոսել, դրա համար եկեք սահմանափակենք։ Ուրեմն ես կփորձեմ 15-20 րոպեում ամփոփել։ Առաջինը, թուրք-ամերիկյան հարաբերությունները այս տարածաշրջանում երբ են, կարելի ասել, սկսվել, եւ այդ սկիզբը ինչքանով է եղել կապված Հայաստանի հետ, հայության հետ, եւ ինչպիսի ընկալումներ է թողել այդ սկիզբը, պայմանական ասած, լիովին սկիզբը, հայկական եւ թուրքական շրջանակներում։ Եվ որպես սկիզբ ես ուզում եմ ընդունել Սևրի պայմանագիրը, ինչու, որովհետև այս տարածաշրջանում եւ մեզ համար հետարքրող հարցերի կոնտեքստում ամերիկյան ակտիվ մասնակցությունը կարելի է համարել Սևրի պայմանագրի սկիզբը, հայտնի Վիլսոնի, ուրեմն, իրավար վճիռը եւ այլն եւ այլն։ Ինչ հետևանքներ է դա ունեցել քաղաքական կյանքում, մենք գիտենք, որ ըստեղության զրոյական, քանի որ այդ պայմանագիրը ցավոք սրտի չիրականացավ, բայց ինչպիսի ընկալումներ է թողել հայկական եւ թուրքական հասարակության մեջ։ Հայկական հասարակության մեջ, իհարկե, մենք գիտենք մեր պատմական իղձերի վերականգնման հետ կապված մեծ լիցք է հաղորդել, եւ այդ լիցքը երկար տասնամյակներ մեզ ուղեկցել է, բայց ցավոք սրտի այդ լիցքը ռեալ պոլիտիկ տեսանկյունից շատ լուրջ հիմքեր չի ունեցել եւ չունի, որովհետեւ Սևրի պայմանագրի ստորագրման, Վիլսոնի վճռի եւ այլնի արդեն ժամանակահատվածում իրավիճակը այնպիսին էր, որ որևէ հիմք չկար դրա իրականացման։ Ինչ հետք է թողել թուրքական ընկալման մեջ, միանշանակ կարող եմ ասել բացասական, եւ առաջ է բերել երկու ընկալում։ Մեկը Սևրի սինդրոմ, ինչի մասին շատ խոսվել է, որ թուրքական քաղաքական եւ հասարակական շրջանակները որոշակի բարդույթ են ձեռք բերել կապված իրենց կողմից զավթված տարածքների վերադարձի եւ այդ ամենում ԱՄՆ-ի դերակատարման վերաբերյալ, որովհետեւ Վիլսոնի վճիռը ըստ էության հիմք է դարձել թուրքական հասարակության մեջ այդ բարդույթի խորացման։ Եվ երկրորդը, ձևավորվել է սաղմեր հակաամերիկյան տրամադրությունների, որ հետագայում տարբեր տասնամյակներում դրսևորվել է։ Շատ ունիկալ մի երևույթ է, որ չնայած Թուրքիան եւ ԱՄՆ-ն հետագայում դարձան դաշնակիցներ, բայց թուրքական հասարակության մեջ հակաամերիկյան տրամադրությունները միշտ բոլոր սոցհարցումներով ունեն իրենց կայուն դերը։ Ուրեմն առաջի փուլը սա է, սա եթե կարելի ասել ԱՄՆ-ի սիմվոլիկ կամ այլ ոճի մասնակցություններ, ներկայություններ այս տարածաշրջանում։ Բայց իրական ԱՄՆ-ի մուտքը
մերձավոր արևելք եւ Թուրքիա եւ վերածումը դրա դաշնակցային հարաբերությունների արդեն վերաբերվում է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Շատ կարևոր է ֆիքսել այս սկիզբը, թե ինչի վրա է ձևավորվել թուրք-ամերիկյան հարաբերությունները, որպեսզի հասկանանք մենք ընդհանուր պատկերը եւ հնարավորինս մնանք պրագմատիզմի եւ ռեալիզմի դաշտում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո թուրք-ամերիկյան հարաբերությունները նախ ջերմացան, հետո վերածվեցին դաշնակցային հարաբերության, այնուհետև վերածվեցին նաև Թուրքիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, որն է դրա հիմքը։ Ինչու ԱՄՆ-ն ակտիվացավ Թուրքիայում հատկապես երկրորդ համաշխարհից հետո եւ ինչ հայկական գործոն կա այս ամենում։ Երկրորդ համաշխարհից հետո շատերը տեղյակ եք, խորհրդային միությունը եւ ղեկավարը վերջինիս Ստալինը Թուրքիային ներկայացրեց հողային պահանջներ, կապված Կարսի եւ Արդահանի նահանգների վերադարձի հետ։ Եվ պահանջում նաեւ հստակ նշված էր, որ այդ տարածքները հանձնվել են Թուրքիային այն ժամանակ, երբ խորհրդային միությունը թույլ է եղել, եւ այդ տարածքները հայկական տարածքներ են։ Պահանջը հետեւյալն էր՝ վերադարձնել սովետական Հայաստանին։ Եվ պարզ է, որ երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթած խորհրդային միության, այսպես, սպառնալիքը չեզոքացնելու համար Թուրքիան պետք է փնտրեր դաշնակիցներ։ Եվ այդ դաշնակիցը հայտնվեց իդեմս ԱՄՆ-ի, նաև Բրիտանիայի։ Երկար բանակցություններից հետո երկրորդ համաշխարհային պատերազմի հաջորդող այդ հարթակներում, Պոցդամ եւ այլն, այնուամենայնիվ ի վերջո ԱՄՆ-ն դարձավ Թուրքիայի շահերի պաշտպանը եւ ԱՄՆ-ն հանդես եկավ պետքարտուղարը հետեւյալ հայտարարությամբ, որ Թուրքիայի սահմանները դրանք ամերիկյան սահմաններ են։ Սահմանների փոփոխություն ԱՄՆ-ն համարում է անթույլատրելի։ Սահմանների փոփոխությունը վերաբերում էր պատմական Հայաստանի երկու նահանգների վերադարձին։ Եվ օգնելով Թուրքիային կասեցնել խորհրդային, այսինքն անուղակի նաև հայկական սպառնալիքը, հիմք դրվեց թուրք-ամերիկյան հարաբերություններին։ Հաջորդող 46-47 թվականներին ԱՄՆ-ի եւ Թուրքիայի միջև ձևավորվեց դաշնակցային հարաբերություններ, ԱՄՆ-ն Թուրքիային օգնեց ֆինանսապես, հայտնի Մարշալի պլանը, Թրումենի դոկտրինը եւ այլն, եւ Թուրքիայում տեղակայվեցին ամերիկյան ռազմաբազաներ, այնուհետեւ 1952 թվականին Թուրքիան դարձավ ՆԱՏՕ-ի անդամ։ Ինչի մասին է այս ամենը խոսում, որ թուրք-ամերիկյան դաշնակցային հարաբերությունները ձևավորվել են նաև հայկական գործոնի վրա։ Եվ եթե մենք կարևորում ենք Սևրը եւ դրանում Վիլսոնի եւ ԱՄՆ-ի դերակատարումը, ապա արդար լինելու համար պետք է կարևորենք նաև երկրորդ համաշխարհից հետո Թուրքիային ԱՄՆ-ի ուղիղ աջակցությունը, որը ուղիղ հակնդեմ էր հայկական դարավոր եւ կոնկրետ քաղաքական իղձերի։ Հիմա, այսպես ասած, թուրք-ամերիկյան հարաբերությունները իմ ընկալմամբ եւ թուրք-ՆԱՏՕ, թուրքիա-ՆԱՏՕ հարաբերությունները իմ ընկալմամբ հենված են հայկական հարցի ոտնահարման վրա։ Եվ մենք պետք է հստակ հասկանանք խոսքերի, բարի խոսքերի, կենացների եւ իրականության տարբերությունը։ Բարի խոսքերը Սևրն է, հայտարարություններ, քննադատություններ, իրականությունը այն է, որ Թուրքիայի սահմանների անխախտելիությունը ԱՄՆ-ի համար կարևոր է։ Մեզ բարոյական հաղթանակ, իսկ Թուրքիային իրական հաղթանակ ու տարածքներ։ Շարունակվում է արդյոք այդ տենդենսը։ Ես կարծում եմ, այո։ Եվ հիմա մեր օրերին երբ ասնեմ, շատ կարճ դրան կանդրադառնամ։ Հաջորդ փուլը հետ խորհրդային շրջան, երբ խորհրդային միության փլուզումից հետո ԱՄՆ-ի դերակատարումը այս տարածաշրջանում նաև ակտիվացավ ուղակի ուղիղ շփումներով հետ խորհրդային անկախացած պետությունների, այդ թվում եւ Հայաստանի հետ։
Ուրեմն, եւ կարող եմ ասել, որ հայ-ամերիկյան հարաբերություններում կան դրական բազմաթիվ շերտեր, մակարդակներ եւ ձևավորվեց այդ հարաբերությունները նաեւ շատ դրական հիմքերի վրա։ Մասնավորապես այդտեղ մեծ դեր ունի հայկական համայնքը։ Ես կարծում եմ կարևոր դեր ունի հայկական մշակույթը ԱՄՆ-ի եւ հետ խորհրդային շրջանում մեր հարաբերությունները ԱՄՆ-ի հետ կարելի համարել նաև այսպես փոխօգնության, հատկապես ԱՄՆ-ից ստացվող օգնությունների եւ այլնի համապատկեր, բայց խորհրդային միության փլուզումից հետո Թուրքիայի դերակատարումը հետ խորհրդային շրջանում, հատկապես կենտրոնասիական երկրների թյուրքալեզու հարավային Կովկասի նկատմամբ ավելի կարևորվեց։ Ինչու? Որովհետև նա մեծ հնարություն ստացավ աշխատելու արդեն ոչ թե խորհրդային միության հետ, այլ առանձին Թուրքմենստանի, Ուզբեկստանի, Վրաստանի, Ադրբեջանի եւ այլնի հետ, եւ աշխատում էր նաեւ որպես ԱՄՆ-ի կարևոր դաշնակից եւ ինչպես ասում են ՆԱՏՕ-ի մերձավոր արևելյան ժանդարմ։ Այսինքն, այն ինչ անում է Թուրքիան, դա նաեւ ձեռնտու է ԱՄՆ-ին եւ ՆԱՏՕ-ին։ Այսինքն, Թուրքիան առաջ տանելով իր շահերը, առաջ է տանում նաև ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի շահերը։ Եվ ես ուզում եմ, որ բոլորս ֆիքսենք, որ մեծ քաղաքականության մեջ, ռեալ քաղաքականության մեջ սենտիմենտալ ինչ-որ տարբեր ստանդարտներ չկան։ Հայերի հանդեպ դրական վերաբերմունքը ամենևին չի նշանակում, որ թուրք-ամերիկյա ռազմավարական հարաբերությունները պետք է ստորադասվեն թեկուս հումանիզմի հանդեպ ամերիկյան պատասխանատվությանը, այսինքն թեկուզ հայոց ցեղասպանությունը ԱՄՆ-ում սենատի եւ այլ մակարդակներով ճանաչվի, միևնույնն է թուրք-ամերիկյան հարաբերությունները ունեն իրենց ուրույն կարևոր տեղը։ Եվ արդեն գալով մեր օրերին, ես կարծում եմ մենք հիմա գտնվում ենք, աշխարը գտնվում է նեո սառը պատերազմի մեջ։ Սա նոր սառը պատերազմ է, մոտավորապես նույն խաղացողներով, եւ բնականաբար այդ մեծ պետությունների շահերը բախվում են նաեւ մեր տարածաշրջանում։ Եվ ինչպիսին է թուրք-ամերիկյան հարաբերությունները եւ ինչպիսին են այդ հարաբերությունների մոտեցումները Հայաստանի։ Տեսեք, էլի ուզում եմ ֆիքսենք, որ Թուրքիան ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի ներկայացիչն է, գործընկերն է, դաշնակիցն է այս տարածաշրջանում։ Ուստի տարբեր process-ներ, որոնք տեղի են ունենում, այդ process-ներում Թուրքիան ունի լոկոմոտիվի դեր, եւ պատահական չէ, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շրջանակներում ԱՄՆ-ն ունի ակտիվություն, բայց երբ որ այդ ակտիվությունը դառնա շոշափելի, այդ շոշափելի ակտիվության մեջ Թուրքիան ունենալու է իր կարևոր դերակատարումը, որովհետև այս տարածաշրջանում ԱՄՆ-ն ունի իր կարևոր գործընկերը, դա Թուրքիան, եւ ունի իր կարևոր շահերը։ Եվ այս համապատկերում հայ-թուրքական հարաբերությունների ակտիվացումը նաև անպայմանորեն ունի ամերիկյան հետք։ Ինչու է ԱՄՆ-ն ցանկանում այս հարաբերությունների կարգավորում, կարող ենք եթե շատ պարզ բացատրենք, ամերիկյան շահերի ազդեցության ակտիվացում Թուրքիայի միջոցով եւ ռուսական շահերի ու ազդեցության թույլացում այս տարածաշրջանում։ Բախումը նեոսառ պատերազմի շրջանակներում նաև տեղի ունենում Հայաստանում հայկական խնդիրների համապատկերում։ Եվ ամփոփելով փորձեմ երկու կետի վրա ուշադրություն դարձնել, այսօրվա հայ-ամերիկյան հարաբերություններում ես տեսնում եմ նեոսևրի գաղափար։ Ինչու՞։ Գրեթե նույն դեպքերն են տեղի ունենում, ինչ 100 տարի առաջ։ 100 տարի առաջ Սևրի պայմանագիր ԱՄՆ-ի կողմից մեզ հրամցված, բայց տարածքային կորուստներ եւ մեր հակառակորդ պետությունների դիրքերի ուժեղացում, հիմա Բայդենի կողմից ցեղասպանություն տերմինի կիրառում, իհարկե փառք ու պատիվ բոլոր այն
մարդկանց եւ շրջանակներին, որոնք աշխատել են տասնամյակներով, խոսքը դրա մասին չի, ցեղասպանության ճանաչման, բայց Բայդենի կողմից հայոց ցեղասպանության տերմինի կիրառում դրան զուգահեռ ստրատեգիական կարևոր դաշնակցային ՆԱՏՕ-յական շահերի առաջ մղում այս տարածաշրջանում Թուրքիայի դերակատարման ակտիվացմամբ Արցախի օկուպացված հատվածներում Թուրքիայի ներկայիս կամ ծրագրվող ներկայությունը անուղակիորեն արևմտյան բլոկի ու ՆԱՏՕ-ի ներկայություն չէ արդյոք այս տարածաշրջանում Արդյոք դա միայն թուրքական ներկայությունը։ Ես կարծում եմ, որ առնվազն կարող ենք մտածել այս հարցի շուրջ։ Եվ ուրեմն այս նույն հարցի համապատկերում մենք պետք է դիվերսիֆիկացնենք, թե ինչպիսին են հայ-ամերիկյան հարաբերությունները, որտեղ են նրանք խաչվում փոխադարձ շահի վրա և որտեղ են նրանք հակառակ։ Հայ-ամերիկյան հարաբերությունները, ինչպես ասացի, կամ բազմաթիվ կետեր, որտեղ մենք ունենք փոխադարձ շահեր, կարող ենք ասել արդեն ինչ-որ անցյալ, չգիտեմ, ընդհանուր մշակույթ, Վիլյամ Սարոյանը և մերն է, և ամերիկյանը, հիմ Արշիլ Գորկին և մերն է, և ամերիկյանը, սա այլ հարթություն է, բայց խորքի մեջ մենք գտնվում ենք տարբեր բևեռներում. Հայաստանը այն կառույցներին, որին անդամակցում է, հակադիր շահեր ունի այն կառույցներին, որտեղ ԱՄՆ-ն դոկումոտիվ դեր ունի։ ԱՄՆ-ն եւ իր տարածաշրջանային դաշնակից Թուրքիան։ Եվ երկրորդ կետը, որի վրա ուզում եմ շեշտել եւ խոսափողը փոխանցել, դա ավելի նեղ, այսպես թուրքագիտական ուզում եմ ասել, դա իմիջի փոփոխությունն է Թուրքիայի։ Եթե անցյալ դարի կեսերից սկսած, 40-ականներից Թուրքիան ԱՄՆ-ի կրտսեր դաշնակիցներ, կրտսեր գործընկերներ եւ այլն, դրանից բխող բոլոր այլ հնդիրներով, ապա անցնող տասնամյակներում ու հատկապես Էրդողանի իշխանության գալից հետո 2000-ականներից Թուրքիան փոխել է իր նաեւ իմիջը ու նկարտումները։ Թուրքիան այլևս ԱՄՆ-ի հետ իր հարաբերությունում չի առաջնորդվում մեծ եղբոր, փոքր եղբոր ընկալմամբ, այլ ընկալում է իրեն հավասարազոր գործընկեր դաշնակից։ Դա երևում է հասարակ շփումներից, որը պոպուլիստական մեթոդներով ներկայացվում է թուրքական հասարակությանը։ Շատ լավ, այսպես լուսանկարներ կան Թուրքիայի նախագահների հանդիպումները և վարչապետների հանդիպումները ամերիկյան նախագահների հետ և դրանց էվոլյուցիա։ Ինչպես է օրինակ 70-ականներին Թուրքիայի վարչապետը խեղճ կանգնած ԱՄՆ նախագահի առջև, ինչպես է օրինակ Բիլ Քլինտոնը հենված բազկաթոռին խոսում Թուրքիայի ղեկավարի հետ, և ինչպես է Էրդողանը այսպես թևանցուկ անում որպես կրտսեր եղբոր ԱՄՆ նախագահներից մեկին։ Ինչպես է Էրդողանը սպասեցնում, մինչև Դոնալդ Թրամփն իրեն է, ուրեմն, ուղում ձեռքը ողջունելու համար, Էրդողանը պաուզա է անում, մի քանի վայրկյան հետո է ձեռքը տալիս, և սա շատ լավ էֆեկտ է թողնում թուրքական հասարակության մեջ։ Ու բացահայտ պետական քարոշչությունը, իրենց պերֆեկտիվիները և այլն, շատ հաջողությամբ դա տարածում են, տեսեք ինչպես Էրդողանը ստորացրեց Թրամփին և այլն, և այլն, դա ազդում է։ Ենթադրում եմ այդ հասարակական շերտը Թուրքիայում էլ կա որոշակի անվանումով, և ուրեմն սա հասարակական իմաստով, բայց քաղաքականության մեջ նույնպես Թուրքիան փոխում է իր իմիջը և փորձում է ավելի ինքնուրույն խաղալ։ Ինչքանով է դա իրականություն և ինչքանով է դա պայմանավորված խաղ, դիցուք էս 400-ների գնումը Ռուսաստանից և այլն, և այլն, ես կարծում եմ երևի միջին տարբերակ պետք է ընտրենք, այնպես չէ, որ դա ամբողջությամբ ամերիկյան վերահսկողությամբ տեղի ունեցող թուրքական պրոցես է, ես կարծում եմ եւ թուրքական նկարտումների աճ է, եւ ուրեմն որոշակի շահերով պայմանավորված համաձայնեցված պրոցես է։ Ի վերջո մենք պետք է ֆիքսենք, որ Թուրքիայի դերակատարումը, կոպիտ տերմինով ասած Թուրքիայի քաշային կատեգորիան այս տարածաշրջանում եւ աշխարհում փոխվել է։ Դրանից է բխում նաև այն, որ
Թուրքիայի հետ շփվելուց ավելի զգուշավոր են տարբեր երկրներ, այդ թվում եւ մեր դաշնակից Ռուսաստանը։ Այն շփումը, որը հատկապես մենք ակնկալում ենք ռուս-թուրքական հարաբերություններից, առկա իրողությունների համապատկերում չի համապատասխանում մեր ակնկալիքներին, որովհետև Թուրքիան արագ զարգացող, արագ բազմացող մի երկիր է, որի հետ ռեալ քաղաքական դաշտում պարտավոր են պետությունները շփվել, հաշվի նստել եւ այլն։ Այսքանով փորձեմ ամփոփել, հուսով եմ այդ պատմական ետնաբեմը մի քիչ ազգային, այսպես ասած, հայացքներով ես փորձեցի ձեզ ներկայացնել։